Նախ ծնողները երեք եւ այսօր սպասում էին ձեզ հետ հանդիպման։ Չեք հանդիպում։ Երկրորդը ես գիտեմ, որ զինծառայողներն ունեն պարտականություններ։ Դուք ձեր պարտականությունները գիտեք։ Եվ երրորդը դուք մեղադրում եք 18 տարեկաններին վախենալու, չկողմնորոշվելու մեջ եւ հետո իրական գործեր հարուցելու սպառնալիքով եք խոսում գերիների հետ։ Բա նոյեմբերի 9-ից հետո դուք որտեղ էիք, կողնոշվել էիք, թեև կարող եք չպատասխանել, շատ լավ գիտենք որտեղ էիք։ Ես նոյեմբերի 9-ից հետո էլ առաջել իմ պաշտոնավարման դիրքերում եմ եղել, և ոչ մի վարկյան դանի չեմ կտրվել։ Այդ ինչ, այդ որտեղ էիք, էլի դեղին ժիգունու կանխավարկած սկսեցիք, այդ որտեղ էիք, Հայաստանի Հանրապետությունում էի։ Իմ պարտականությունները կատարելու շրջանակում, իմ ենթակայության տակ գտնվող ինստիտուտներում է, իսկ ես ում հետ կհանդիպեմ, ում հետ չեմ հանդիպի, այդ իմ որոշումն է, այդ դուք չեք որոշում, ես ում հետ հանդիպեմ, ում հետ չհանդիպեմ։ Իմ պարտականությունները, այո, շատ լավ գիտեմ, եւ ձեր պարտականություններն էլ շատ լավ գիտեմ, եւ ձեր թելածներն էլ շատ լավ գիտեմ, եւ ձեզ էլ շատ լավ գիտեմ։ Շրջապատում գտնողներին է շատ լավ գիտեմ, ավելին քան դուք պատկերացնում եք։ Հարցին էլ պատասխանեցի, տեղից մի չամտեք։ Լրություն մի հատ դարիջում։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգում նախագահ, արգելի գործընկերներ, ըստ էության իմ ելույթը պիտի վերաբերվի մեր նախորդ հարցի քննարկմանը։ Ես ցանկանում եմ ձեր ուշադրությունը դարձնել մի հանգամանքի վրա, թե նախորդ օրերին նաև ազգային ժողովում տեղի ունեցած իրադարձությունների շրջանակներում, ինչպես նաև այսօր հայհոյանքը քրեականացնող օրենքի շրջանակներում տեղի ունեցող քննարկման հեղինակները և քաղաքական այն ուրեմն իրադարձությունները և այն պատմությունը, որով նրանք անցել են, ինչ կոնտեքստում դիտարկել, այսինքն իր խորքային պատճառները։ Հարցը անշուշտ այսքան կարևոր չէ լինի, եթե մենք գործ չունենանք մի քաղաքական ուժի հետ, ում իշխանության տարիներին, ինչպես Հայաստանի անկախության մյուս տարիներին, բազմաթիվ պետական պաշտոնյաներ են սպանվել, որի իշխանության տարիներին տեղի ունեցել հոկտեմբերի 27-ի ողբերգությունը, պետական բարձրագույն իշխանության գլխատումը 2008 թվականի մարտի 1-ի և լույս 2-ի գիշերին փողոցում սպանությունները, որտեղ քաղաք ցուցարարներ սպանվեցին, Հայաստանի քաղաքացիներ, լրատվական միջոցների, քաղաքական, հասարակական գործիչների նկատմամբ իրականացված բռնաճնշումները, ահաբեկչական գործողությունները, կեղծված ընտրությունները, գողացված և մսխված պետական բարիքներն ու հարստությունը, գիտարտադրական միավորումներից մինչև հանքարդյունաբերական հիմնարկներ, գործած պետական ռեկետի, ներմուծման քվոտաների արատավոր քրեա օլիգարխիկ կոռուպցիոն երևույթները, դպրոցից միջև բանակ և հիվանդանոց։ Սիրելի այրենակիցներ, այսպիսով մեծապես մսխվել է ոչ միայն Հայաստանի զարգացման, այլ նաև Արցախի հարցի հայանապաստ լուծման հնարավորությունները։ Հայաստանի Հանրապետության պետականության նկատմամբ կատարված ոտնձգությունները, սակայն, չեն սահմանափակվում միայն վերոհիշյալով։ Հարգելի գործընկերներ, մենք գործ ունենք մի քաղաքական ուժի հետ, որը փաստացի պատերազմական իրավիճակում հրապարակներում ցույցեր է անում, կազմակերպած վարկաբեկում է հայկական սփյուռքի ինստիտուցիոնալ կապերի ֆինանսական ռեսուրսների ներգրավման և պատերազմի հումանիտար հետևանքների վերացման ենթակառուցվածքների զարգացման գործիքները, որոնցից գլխավորը համահայկական հիմնադրամն է։ Ներողություն եմ խնդրում, վերջացնեմ միտքը։ Տարբեր լրատվական և ազդեցության այլ գործիքներով խաթարում է Հայաստանի լեգիտիմ պետական իշխանության նկատմամբ վստահությունը, փորձ է արվում անվստահության մտնելով ստեղծել հայոց բանակի հրամանատարության քաղաքական իշխանության միջև, պլանավորված և կազմակերպված քաղաքական հայտարարություններով, կոչերով, քայլերով, հաճախ սինխրոն ադրբեջանական ինֆորմացիոն պատերազմի գործիքների հետ։ Սիրելի հայրենակիցներ, մեր պետությունը ցավոք շատ է տեսել նման երևույթներ։ Հիմա ընդամենը զարգացել են տեխնոլոգիաները ու տեղեկատվության հասանելիությունը։ Այժմ հասարակության ավելի գիտակ է և տեղեկացված։ Այժմ կուլիսներում նյութվող դավերը ընդ պետության և պետականության ակնհայտ են դառնում դրանց սկզբնական փուլերում։ Միևնույն ժամանակ տեխնոլոգիաների զարգացման և լրատվական աղբյուրների հասանելիության շնորհիվ արագ և մեծ տարածում են գտնում ներքին և արտաքին թշնամիների տեղեկատվական ծուղակները։ Սրանք իրողություններ և մարտահրավերներ են ամբողջ աշխարհում։ Այսպիսով
սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում տեղեկատվական հոսքերի եւ արտաքին ազդեցությունների շփման։ Անոնյան մի խանգարեք պարոն Սուկյասյանին լսել ելույթը։ Մեզ բոլորից պինդ նյարդեր, ուժ եւ կորով եւ համբերություն Իշա Հայաստանի Հանրապետության եւ ժողովրդի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հայանք իհարկե վատ բան է, տեղեր բան է։ Երբեմն նաև պետք է, բայց որպեսի հայհոյանք չլինի, կարծեմ հայհոյանքը քրեականացնելու փոխարեն ճիշտ կլներ մենամարտերը ապա քրեականացնել։ Այդ դեպքում արդի կսովորեն նրանց լեզվին հետևել, ռեպլիկներ չանել, մի քանի հոգով մի հոգու վրա չարցակվել։ Գիտեք, հնչում է իհարկե շատ գեղեցիկ հասարակություն, տոտալիտար, կոմունիզմ, հետո ազատություն, դրա դեմ պայքարենք։ Բայց կան գեղեցիկ ձևակերպված նպատակներ եւ կան իրական նպատակներ։ Եթե փորձենք հասկանանք իրական նպատակները եւ տենդենսը իրական նպատակների։ Եսեք 20-ից մի քիչ առաջ մենք քննարկում էինք ՊՈԱԿ-ների հարցը։ Շատ գեղեցիկ էր իհարկե հիմնավորումը, բացենք լայն հնարավորություններ տանք։ Իսկ արդյոք ավելի բարձր մասնագիտացում ունեցող մարդկանց կարիք ներողություն, արկայություն չունենք, այդքան մարդ չկա ստիպված ավելի թույլ պատրաստվածություն, կրթություն, աշխատանքային փորձ ունեցող մարդկանց ենք բերում ՊՈԱԿ տնօրենի պաշտոնին։ Իհարկե ոչ, ուղղակի կան մարդիկ, ովքեր պետք է դառնան ՊՈԱԿ տնօրեն, բայց չունեն այդ մասնագիտությունը, այդ կարողությունը, այդ փորձը, դրա համար եկեք սահմանափակումները վերացնենք։ Գնումների մասին օրենքում էլի նույն խնդիրն է գալի, եկեք փորձենք հնարավորինս ավելի դժվարացնենք բողոքարկման մեխանիզմը եւ սեվ ցուցակ գցելու գործընթացը։ Ինչի՞, որովհետեւ հաստատ կան ընկերություններ, որոնք լավ կլինի, որ տենդերներ շային, որ դրա դեմ բողոքել ավելի դժվարացնեն։ Հիմա նույն խնդիրը ստեղ է գալիս։ Գեղեցիկ հիմնավորումներ իհարկե կան։ Իդեպ վիճակագրության մասին, որ խոսվես 4 ամիս իհարկե աբսուրդ է, բայց ես ուրիշ վիճակագրություն բերեմ։ 17 թվականին առանձնապես ծանր անցագործություններ 164, 18 թվին 224, 19 թվին 284, 20 թվին 296, 21 թվին 10 ամսվա կտրվածքով 282, նույն եթե պրոպորցիան շահունակվի կդառնա 338, եթե 10-ը, չգիտեմ, սեզոնայնություն կա հանցագործությունն է, թե չէ։ Այս պայմաններում, եթե ոստիկանություն ես մերեր այս նախագիծը, այլ ոչ թե պարոն Հովակիմյան, ես կհասկանայի, ոստիկանությունը կբերեր կասես ժողովուրդ, այսքան ծանր հանցագործություն, առանձնապես ծանր հանցագործություն, հրազենի գործադրման փանցագործություն կատարվելա, որտեւ մարդիկ իրար ծնողների մասին կարծիք են հայտնել, բայց ոստիկանությունը տես բան չի բերել, բերել է քաղաքական անձ, քաղաքական անձիկ, և դա ընդունվել է հուլիսի 31-ին, ստեղ փութաջանության մասին են խոսում։ Ուրեմն նախորդ, 7-րդ գումարման վերջի օրով այս օրենքն անցկացման, հիմա գերակայում ասում են, ինչի՞ եք ես ձեր եզակի հնարավորությունը օգտագործում։ Ո՞նք ինչ հնարավորություն եք օգտագործել։ Այսօր մի փորձեք գեղեցիկ խոսքերի հետևում թաքցնել տգեղ մտադրությունները։